Ազգային ժողովինիստը նախագահող Ալեն Սիմոնյանը սկսել է հայտարարությամբ նախագահի հրաժարականի ընթացակարգի վերաբերյալ նա տեղեկացրել է, որ եթե Արմեն Սարգսյանը մեկ շաբաթվա ընթացքում հետ չվերցնի հրաժարականի դիմումը, ապա նրա լիազորությունների դադարեցման մասին արձանագրություն կկազմվի, որի հրապարակման պահից հրաժարականը կհամարվի ընդունված։ Ազգային ժողովն այսօր նաև մարդու իրավունքների պաշտպան է ընտրել հավանություն տալով Քրիստինե Գրիգորյանի թեկնածությանը, որն առաջադրել էր իշխող խմբակցությունը։ Նախագահ Արմեն Սարգսյանին պատգամավորները հրաժեշտ են տալիս առանց ափսոսանքի, որպես ընդդիմություն դիրքավորված խմբակցությունները դժգոհել են նրա կրավորական կեցվածքից, հայտարարելով, թե պասիվ է եղել ու չի կանխել վիճելի օրինագծերը։ Այն գործընթացները, որ տեղի են ունեցել Հայաստանի Հանրապետության վերջին տարիների ընթացքում եւ նաեւ Հանրապետության նախագահի անգործունեության եւ նրա լուրջ համաձայնության արդյունքում։ Իշխանական խմբակցությունից հիշեցրել են Սարգսյանին վերագրվող օտարերկրյա բիզնեսները եւ այդ կապիտալի անհամաչափ բաշխումով էլ չափել նրա վերաբերմունքը երկրի հանդեպ։ Եթե հայ մարդը իր կապիտալի 90%-ը ունենում է այլ երկրում, ես պետք է հասկանամ Հայաստանի Հանրապետությանը ինչ աստիճան է վստահում եւ ինչ աստիճան է սիրում։ 4 տարվա մեջ գնացեք հանեք Հայաստանի Հանրապետությունը ինչքան ծախս է արել այդ ինստիտուտի համար։ Եվ ուզում եմ ձեզանից իմանամ, այդ ծախսերի 1%-ը օգուտ տվել է Հայաստանի Հանրապետությանը։ Նախագահ Արմեն Սարգսյանը հրաժարական է տվել, ինչպես ինքն է հայտարարել շատ երկար մտածելուց հետո, նա հավաստիացրել է, որ իր այդ որոշումը բացարձակապես էմոցիոնալ չէ եւ բխում է որոշակի տրամաբանությունից։ Ավելի վաղ 2018-ին հրաժարական չտալու պատճառը Արմեն Սարգսյանը բացատրել է պաշտոնի պատասխանատվությամբ, իսկ թե ինչու չկարողացավ ազդել քաղաքական իրադարձությունների վրա, որոնք նրա խոսքով մեզ հասցրել են ներկայիս համազգային ճգնաժամին, պատճառաբանել է համապատասխան գործիքների պակասով։ Հրաժարականի որոշմանը նպաստել է նաեւ այն, որ նախագահի անձը եւ ընտանիքը թիրախավորվել են քաղաքական տարբեր խմբավորումների կողմից, որոնք ըստ Սարգսյանի այնքան հետաքրքրված չեն նախագահական ինստիտուտի ձեռքբերումներով, որքան իր անցյալով, դավադրության տեսություններով ու միֆերով։ Այդ ամենը նշել է նա դուրս է եկել բարոյականության սահմաններից եւ բացասաբար ազդել առողջության վրա։ Նախագահական ինստիտուտը չպետք է դառնա բամմասանքների ու դավադրության տեսությունների թիրախ, դրանով իսկ շեղելով հասարակության ուշադրությունը կարևորագույն խնդիրներից հայտարարել է Սարգսյանը։ Նա նաեւ ուրախությամբ պարծանագրել է, որ ստեղծվել է սահմանադրական փոփոխությունների հանձնաժողով եւ հույս է հայտնել, որ ի վերջո հաջորդ նախագահը կկարողանա աշխատել ավելի հավասարակշռված միջավայրում։ Արմեն Սարգսյանը նախագահի պաշտոնում ընտրվել էր ազգային ժողովի կողմից 2018-ի մարտի 2-ին, ապրիլի 9-ից նա ստանձնել էր պաշտոնը։ Ըստ սահմանադրության նախագահի արտահերտ ընտրությունն անցկացվում է պաշտոնը թափուր մնալուց ոչ շուտ քան 25 եւ ոչ ուշ քան 35 օր հետո։ Մինչև նոր նախագահի ընտրությունը նրա լիազորությունները կկատարի ազգային ժողովի նախագահը։ Երևանի արտաքին քաղաքականությունը չի փոխվի, հայ-ռուսական հարաբերություններն էլ կմնան նույնը, ասել է Պետդումայի ԱՊՀ Եվրասիական ինտեգրման եւ հայրենակիցների հետ կապի հարցերով հանձնաժողովի փոխնախագահ Վիկտոր Բոլոդացկին, մեկնաբանելով Հայաստանի նախագահի հրաժարականի քաղաքական հնարավոր հետևանքները։ Հավանաբար Արմեն Սարգսյանը համաձայն չէ Հայաստանում տեղի ունեցող կամ տեղի ունենալիք ինչ որ գործընթացների հետ։ Դա իր իրավունքն է, նա հայ հանրության շրջանում հարգված մարդ է եւ կարծում եմ կշարունակի գործել քաղաքական ասպարեզում, ասել է Վոդոլացկին։ Նիկոլ Փաշինյանն այսօր երեկոյան 8-ին Facebook-յան իր էջի ուղիղ եթերում կպատասխանի լրատվամիջոցների եւ հասարակական կազմակերպությունների հարցերին։ Հարց ու պատասխանը կտևի մոտ 2 ժամ։ Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը, զենքի մատակարար Դավիթ Գալստյանը, պատրոն Դավոն եւ եւս 2 մեղադրյալ ռազմական ավիացիայի նախկին պետը եւ գլխավոր շտաբի պետի նախկին տեղակալը կշարունակեն կալանքի տակ մնալ։ Այսօր դատարանը մերժել է նրանց ազատ արձակելու միջնորդությունը, ընդ որում Տոնոյանի համար միջնորդել էին Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը եւ ԿՊԱ-ական պատգամավորներ Քրիստինե Պողոսյանն ու Վիլեն Գաբրիելյանը։ Դատարանը միայն ազատ է արձակել գործով անցնող Արտյոմ Համբարյանին 5 միլիոն դրամ գրավի դիմաց։ Նրանք մեղադրվում են բանակի ինամպիտան հրթիռներ մատակարարելու համար, ինչի հետևանքով պետությանը պատճառվել է ավելի քան 4.6 միլիոն դոլարի վնաս։
Երևանի քաղաքապետ Հրաչյա Սարգսյանի որոշմամբ այսու հետև ուղիղ կհերարցակվեն նաև քաղաքապետարանի գործակարգավարական նիստերը, որպես ինչպես Սարգսյանն է բացատրել, քաղաքացիներին տեսանելի լինի քաղաքապետարանի աշխատանքը։ Այսօր առաջին բաց քննարկումն էր, որը Հրաչյա Սարգսյանը սկսել է զգուշացումներով։ Նա աշխատակազմից պահանջել է աշխատանքին ներկայանալ ժամանակին, քաղաքացիներին դիմումներին հստակ պատասխանել և երբեք չխաբել քաղաքապետին։ Ես խնդրում եմ չխաբել ինձ։ Համար վստահեցնում եմ ձեզ, կանցնի ժամանակ, չգիտեմ, 10 օր, 2 օր, 3 օր ու շատ փոքր այդ խաբելը, որը որ կխաբեն ու կան վարչության պետեր, ովքեր խաբում են, խաբել են, ես հիմա խնդրում եմ ընդհանրապես սուտ չխոսել և չխաբել։ Ես հիմա չեմ ուզում փաստերով դրանք ներկայացնեմ, բայց եկեք պայմանավորվենք, որ իրար հետ չենք խաբում, նույնիսկ ամենաբարդ խնդրի դեպքում, իրար հետ քննարկում ենք, հասկանում ենք, ոնց ենք լուծումներ տալիս։ Քաղաքապետը նաև հայտարարել է, որ կանգառներում կուտակումներ կան, մինչդեռ 211 նոր ավտոբուս է ներգրվել քաղաք։ Ձեռք ենք բերել ավտոբուսներ, բայց չեն շահագործում, ասել է Հրաչյա Սարգսյանը, այդ անգործությունը գնահատելով որպես աննորմալ վիճակ։ Որոշվել է 10-ից 15 օրում ապահովել նոր ավտոբուսների տեխնիկական սպասարկումը և դրանք վերջապես գիծ դուրս բերել։ Ըստ մամուլի գիշերը Արցախի կարմիր շուկաբնակավայրի մոտակա ադրբեջանական դիրքերից կրակոցներ են հնչել։ Առայժմ պաշտոնական տեղեկություն չկա, թե ադրբեջանցիները որ ուղղությամբ են կրակել և արդյոք տուժածներ կան։ Գլխավոր դատախազի խորհրդական Գոռ Աբրահամյանն արձագանքել է մամուլի տեղեկություններին, թե վարչապետ Նիկոլ Փաշինյանը գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին առաջարկել է ԵՊՀ իրավաբանական ֆակուլտետի դեկանի պաշտոնը։ Աբրահամյանը Facebook-յան իր էջում գրել է, որ Արթուր Դավթյանը բնականոն շարունակում է իր գործունեությունը և այս պահին չկա դա անհնարին դարձնող որևէ հանգամանք։ Դեկան նշանակվելու կամ նմանատիպ որևէ զրույց գլխավոր դատախազը որևէ մեկի հետ չի ունեցել։ Գրված բամբասանքին նման մտավարժանքներով արժանահավատություն հաղորդելու փորձերը պրիմիտիվ են, տարարել է Աբրահամյանը, անդրադառնալով մամուլի մեկ այլ պնդմանը, թե գլխավոր դատախազը դիմել է Ռուսաստանին քաղաքացիության հարցով, Աբրահամյանը գրել է, որ արդեն հերքվածը կրկին հերքելու կարիք չկա։ Այսօր Ստրասբուրգում մեկնարկել է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի ձմեռային նստաշրջանը, քարորյայի ընթացքում նախատեսվում է քննարկել նաև Հայաստանում ժողովրդավարական ինստիտուտների գործունեությունը վերաբերող հարցեր։ ԵԽԽՎ ձմեռային նստաշրջանի օրակարգում են նաև Եվրամիության միգրացիայի և ապաստանի մասին օրենքի քննարկումները։ Պատգամավորներին կներկայացվի Հարավային Կովկասում սեռական փոքրամասնությունների իրավունքների խախտումների վերաբերյալ հատուկ զեկույցը։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը դիտարկում է ՆԱՏՕ-ի անդամ Բալթյան երկրներում ու Արևելյան Եվրոպայում ամերիկյան մինչև 5000 զինվոր, ռազմանավեր և օդուշ տեղակայելու սցենարը, հաղորդում է The New York Times-ը, հղում կատարելով Սպիտակ տանիր աղբյուրներին։ Պարբերականի ընդգծմամբ այդ ուժերը կարող են տասնապատկվել, եթե զարգացումները վատթարանան։ Այսօր նաև հայտնի է դարձել, որ ՆԱՏՕ-ն իր զինված ուժերը բերել է մարտական պատրաստականության և լրացուցիչ ռազմանավեր կործանիշներ է ուղարկում Արևելյան Եվրոպա, Ուկրաինայի մերձակայքում ռուսաստանյան ռազմական աճող ներկայության ֆոնին։ Այս մասին Հյուսիսատլանտյան դաշինքը հրապարակել է հաղորդագրություն։ Ըստ դրա, վերջին օրերին ՆԱՏՕ-ի անդամ մի շարք երկրներ հայտարարել են լրացուցիչ ուժեր տրամադրելու մասին։ Դանիան ֆրեգատ է ուղարկում Բալթիկ ծով և պատրաստվում է Լիտվա տեղափոխել 4 F-16 կործանիշներ տարածաշրջանի օթային տարածքում պարեկություն իրականացնելու համար։ Իսպանյան նավեր է ուղարկում դաշինքի ռազմածովային ուժերին օգնելու համար և դիտարկում է Բուլղարիա կործանիշներ ուղարկելու հնարավորությունը։ Ուկրաինայի ժամանել Միացյալ Նահանգների ռազմական օգնության երկրորդ խմբականակ, այս մասին Թվիտերում հայտնել է Ուկրաինայի պաշտպանության նախարար Ալեքսի Ռեզնիկովը։ Երկրորդ ինքնաթիռը Կիևում է ավելի քան 80 տոննա զենք ուժեղացնելու Ուկրաինայի պաշտպանունակությունը, և սա դեռ վերջը չէ, գրել է ուկրաինացի պաշտոնյան։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը թույլատրել է Կիևում ամերիկյան դեսպանատան աշխատակիցների ընտանիքների անդամներին հեռանալ Ուկրաինայից։ Ըստ պետդեպարտամենտի, մեկնելու պատճառը վտանգն է, որ Ռուսաստանը կարող է ռազմական գործողություններ սկսել Ուկրաինայի դեմ։ Որոշվել է նաև կրճատել Կիևի դեսպանատան աշխատակիցների թիվը։ Նահանգների այս քայլին հետևել է Մեծ Բրիտանիան, հայտարարելով, որ Կիևում բրիտանացի որոշ դիվանագետներ և նրանց ընտանիքները դուրս կգան երկրից Ռուսաստանի կողմից աճող սպառնալիքի ֆոնին։ Եմենյան հուսիները անցյալ գիշեր մեծ քանակությամբ բալիստիկ հրթիռներով և ԱԹՍ-ներով գրոհել են Արաբական Միացյալ Էմիրությունների և Սաուդյան Արաբիայի վրա։ Ապստամբների պաշտոնական ներկայացուցիչը հայտարարել է, որ հրթիռակոծվել են Էմիրությունների և Սաուդցիների մի քանի ռազմակայաններ և կարևոր թիրախներ։ Նա նաև նշել է, որ գրոհների մասշտաբը կընդլայնվի։
Ղազախստանում զանգվածային անկարգությունների եւ ընդհարումների գործերով ձերբակալված մոտ 1000 մարդ դեռևս մնում է կալանքի տակ։ Ավելի քան 460 մարդ անցնում է ահաբեկչության եւ հասարակական կարգը խախտելու հոդվածներով։ Մոտ 500-ին ներկայացվել են գողության իրավապահներին չենթարկվելու եւ ապօրինի զենք կրելու մեղադրանքներ։ Կալանքի տակ գտնվողներից 79-ն ունեն տարբեր աստիճանի վնասվածքներ, նրանցից 29-ը հրազենային։ Տարեսկզբին գազի թանկացման պատճառով սկսված եւ հետագայում ահագնացած անկարգությունները պաշտոնական գնահատականով լավ կազմակերպված ահաբեկչություն էր պետության դեմ։